Ուղիղ եթերում հանրայինը շարունակում է աշխատանքը, մենք արդեն հյուրասրահում ենք եւ սիրով ներկայացնում ենք մեր հյուրին։ Արտակ Հակոբյանը արցախցի այն երիտասարդներից է, ով հաղթահարելով բազմաթիվ դժվարություններ մասնագիտական շարունակական կրթության նպատակով հասել է մինչև Կիպրոսի հանրապետություն։ Բրիտանական առաջատար համալսարաններից մեկի մասնաճյուղ Յուկլանում MBA սովորելու ճանապարհը բարդ էր, բայց հաղթահարելի։ Ուսումնավարտելուց անմիջապես հետո Արտակը վերադարձել է Արցախ ստացած գիտելիքներով եւ մասնագիտական իր ներուժով այստեղ օգտակար լինելու համար։ Եվ այսպես սիրով ողջունենք, բարի երեկո Արտակ, շնորհակալ ենք, որ ընդառաջեցիք մեր հրավերը եւ ներկայացաք տաղավար։ Բարի երեկո, Հնա, բարի երեկո Անի։ Այո։ Եվ ինձ հետաքրքրող հենց առաջին հարցն եմ ուզում հղել ձեզ։ Արտակ, ինչու որոշեցիք հասնել Կիպրոս, երբ արդեն այստեղ ստացել էիք տնտեսագետի որակավորում, մագիստրոսի աստիճան, ունեիք ամենակարևոր աշխատանք, ինչը շատ հաջող բավարարում է երիտասարդ մասնագետին ամբողջովին իրականացած համարելու իր նպատակները։ Սկզբից ես սերուն եմ մոտալ լեզուների ուսումնասիրության մեջ և հաճախում էի անգլիան լեզուի դասընթացներ և հասա մի մակարդակի, որտեղ ես հասկացա, որ ես կարողանում եմ տիրապետերատ լեզվին և լինելով մասնագիտությամ տնտեսագետ ուզեցի մասնակցել մի այնպիսի միջազգային մակարդակի համասարանի, որտեղ ես կարողանամ մասնակցել ժամանակակից աշխարհում պահանջված MBA այդ որակավորմանը և դա եղել սկիզբը և հետո ես փորձեցի ինձ հաջողվեց և ներկայումս ես բավարարված եմ և երջանիկ եմ, որ ինձ հաջողվեց։ Փաստորեն առաջին քայլը լեզվի զարգացվածություններ, անգլերենի իմացությունը։ Անգլերեն լեզվի զարգացվածություններ և հետո ես համատեղեցի անգլերենի մասնագիտության հետ և որոշեցի դուրս գալ արտասահման, որպեսզի պրակտիկ իմ լեզու զարգացնեմ և որպեսզի միջազգային փորձում, միջազգային տրենինգներում ես ավելի խորը գիտելիքներ ձեռք բերեմ տնտեսագիտության և բիզնես կառավարման ոլորտում, որ իմ համար շատ հետաքրքիր է և դա կազմում է ժամանակակից աշխարհի մասը։ Երևի թե ամենաշատ տրվող հարցը ինչ է MBA-ը և այն ինչ է ավելացրել ձեր գիտելիքների մեջ, գիտելիքներին։ MBA-ը դա այդ հարցին շատ են տրվել, դա ժամանակակից աշխարհում պահանջված մասնագիտություն է և որ ուսումնասիրում է միջազգային տնտեսագիտություն, որ ուսումնասիրում է բիզնես կառավարում և որի արդյունքում մենք ուսումնասիրել ենք աշխարհի խոշորագույն կազմակերպությունները, ոնց են զրոյից դարձել գերհզոր կազմակերպություններ և ինչը այնտեղ փաստորեն դուք տիրապետում եք նաև բիզնեսի, ինչպես զարգալ բիզնեսին, որպեսզի այն դառնա բրենդ, այո՞։ Այո, մենք մեր մոտ հրավիրված են եղել տարբեր երկրներից ինչպես պրոֆեսորներ, այնպես էլ որոշ կազմակերպությունների տնօրեններ և իրենց անձնական փորձը մեր հետ կիսելով, իրենք դասընթացներ են հասկացրել մեր հետ, տրենինգներ են հասկացրել և ինչ շատ հետաքրքիր է և բրենդը դա ուրիշ գաղափար է և կուզենայի նույնը ես տեսնայի նաև Արցախում, որովհետև բրենդը դա շատ բան է խորհրդանշում, տվյալ ապրանքի, տվյալ արտադրտեսակի և այն մարդիկ, որոնք նախընտրում են ունենալ բրենդ, նրանք անգամ պատրաստ են վերցնել վարկ, սենց ասած, և որպեսզի այդ բրենդը ձեռք բերեն, որովհետև իրանք այդ հետաքրքրությունը ունեն և սովորաբար հանդիսանալով բրենդ և համատել սովորական ապրանքի հետ, դա սովորաբար տոկուսային հարաբերությամբ դա ավելի թանկարժեք է լինում և ավելի պահանջված։ Եվ ես կերազեի, որպեսի Արցախ ունենա բրենդ, միջազգային շուկայում դա հանդիսանա արցախյան բրենդ։ Դե փորձը դժվար արդեն ունեք, դա գիտելիքն է, մնում եք իրար եք այստեղ։ Արտակ, իսկ արդյոք հեշտ էր ապրել հայրենիքից հեռու,
առաջատար համալսարանում սովորել եւ ամենակարևորը բազմազգ միջավայրում ինքնահաստատվել։ Շատ հետաքրքիր էր, որովհետեւ ես երբ գնացի այնտեղ չունեի ոչ մի ծանոթ եւ ես միայն գիտեի թե ես ինչ եմ ուզում, ինչի համար եմ գնացել եւ ես առաջորդանից ծանոթների ձեռք բերում եւ շփվում եւ հասկանում թե տարբեր երկրներից մարդիկ ինչպես են մտածում եւ իմ համար մեծ իմ համար հաճելի է եւ մեծ ձեռք բերում էր որ ես կարողացա այդ օտար միջավայրում տարբեր երկրներից տարբեր ազգերից տարբեր ավանդույթներով մարդկանց հետ շփվել եւ ընկերանալ եւ դա նաև հուշում է քեզ քո անձը, քո անձ, խոսում է քո անձի մասին։ Բայց հիմա ես կարոտում եմ իմ այդ կյանքին, այդ մի տարվա կյանքին, որը սկզբից իմ համար ոչ թե դժվար կամ հեշտել, այլ շատ օտար էր։ Նաև վերհիշենք ուսումնառության տարիները, մենք պատրաստել ենք մի փոքր, եթե կարելի այսպես անակնկալ, նկարների տեսաշարով, որտեղ օգնել են եւ ձեր ընկերները եւ ամենակարևորը Facebook սոցիալական հարթակը, եթե պատրաստ եք կարող ենք դիտել նկարները եւ նաեւ պատմենք թե ինչպեսի ճանապարհ եք անցել։ Այսինքն մենք տեսանք Էշեր լուսանկար ավանակի հետ։ Ես կուզենայի առանձնացնել այդ երևույթը, Կիպրոսի Հանրապետությունը ավանակը հանդիսանում է այդ հանրապետության ավանդական կենթանին, որը շատ ծիծաղ է հնչում եւ որը իրենց այդ նվերների խանութում իրենք տարբեր տեսակի այդ կենթանիներից պատրաստում են հուշանվերներ իրենց տուրիստներին գրավելու համար եւ ցանկացած տուրիստ տնալով դա առաջին հայացքից ինքը ժպտում է ուզում է ձեռք բերել եւ դա եւ եկամուտի աղբյուր է եւ իրենք այդ միջոցով ժպիտեն պարկեում իրենց տուրիստին մի փոքր պահ եւ ցանկացնում են եւ շատ հետաքրքիր է եւ լուսանկարներից մենք տեսանք որ դուք մասնակցել եք բազմաթիվ տրեյնինգների, գործնական դասընթացների եւ այդ շրջանակներում ստացած գիտելիքներն Արցախում կիրառելու ինչպեսի ծրագրեր ունեք ապագայում։ Հավանաբար արդեն նախանշել եք։ Ես երկար չեմ մտածել ինչ կարամ, ինչ ծրագրեր կարամ անեմ Արցախում, որովհետեւ իմ նպատակը ուսում ստանալն է, նպատակը այդ ուսման տարին հաջող ավարտելն է, որ ինձ հաջողվեց եւ առաջին հայացքից ես տեսնում եմ Արցախում տուրիզմի զարգացում, որովհետեւ մենք ունենք շատ հետաքրքիր բնություն, որը ունի 4 եղանակ, որը ամենտեղ չի եւ ունի շատ պատմական վայրեր եւ անգամ այն հանգամանքը, որ մենք կրվի գոտում ենք, կարող է դա գրավիչ լինել, որովհետեւ սա խոսում է այն պատերազմի մասին, որը մի ժողովուրդ ուզում է պայքարի իրեն ազատ ապրելու համար, կրոնը պաշտպանելու համար եւ դա կարող է գրավել այնպիսի մարդկանց, որոնք քրիստոնյա են, որոնք հայեր են աշխարի բոլոր անկյուններից եւ անգամ այնպիսի մարդկանց, որոնք կամ գիտնականներ են, կամ լրագրողներ են, ինչ որ մասնագիտական այցով հետաքրքրված կլինեն հաճախել այս գեղեցիկ վայրը։ Ու կարծիքով տուրիզմը ստեղ մի քանի անգամ ձև ունի ավելի շատ զարգանալու եւ դա կլինի շատ մեծ եկամտի աղբյուր եւ շատ հետաքրքիր կփոխի կյանքը։ Այո։ Իսկ ինչ նմանություն ու տարբերություն ունեն Արցախն ու Կիպրոսը, եթե բացառենք միջերկրական ծովի արկայությունն այնտեղ։ Կիպրոսը դա նման է Արցախին, ինչ ասած, ընդհանրապես ես նմանեցրել եմ Կիպրոս, Արցախ, Հունաստան, Հայաստան, համարյա նույն ազգ եւ նույն կրոն, նույն մշակույթ, նույն ճշնամի եւ Կիպրոսը տարածքով փոքր տարածք է, ինչպես Արցախը եւ մարդիկ նման են մեզ, մարդիկ ձգտում են լինել ընտանիքի կողքին եւ իրենց հաջողակ են համարում, եթե իրենք
հաջողություն են գրանցում ընտանիքում, կամ ամուսնանում են, կամ արդեն երեխաներ ունեն, ինչը ինձ ավելի շատ հուշեց իմ ժողովրդին, և ես այնտեղ շատ կարճ ժամանակում կարողացա ինձ գալ ինչպես իմ տանը։ Իսկ Եվրոպայից հետո Արցախում հեշտ էր հետ վերադառնալը այնտեղից։ Սկզբից շատ դժվար է որոշում կայացնել գնալ Եվրոպա սովորել, որովհետև դա իմ ուղեղի համար մի քիչ հեշտ չէ այդքանը պատկերացնել, ինչը չեմ թաքցնում, և հետո ես հաշվի առնելով այն հանգամանքները, որ այդ համալսարանի առջև դռներ բացեց, ես հեշտ չէր գամ Արցախ, բայց երկու դեպքում ես ինձ համարում եմ շատ ճիշտ որոշում կայացրած, և հիմա ինձ հաշվի առնելով կյանքի մակարդակի տարբերությունը, ես այդտեղ իմ համար ինձ համար ժամանակ է պահանջվել, որպեսզի նորից հարմարվեմ իմ հին կյանքին։ Իսկ այդ ընթացքում հիասթափություններ ապրել եք, եղել են հիասթափության պահեր ուսման տարիներին։ Այո, հիասթափության պահեր դա թեկուզ հիմա հիասթափությունը իրենից ներկայացնում է զգացմունք, որ մարդու համար է, որը միշտ լինում է, ամեն մարդու հետ լինում է հիասթափություն, որ փորձեք ճանապարհից հետ դառնալ, չշարունակել, եղել են այդպիսի պահեր։ Չէ, ես մինչև գնալս դժվար էր որոշումը կայացնել, և ես գնացի, ես դրա մասին չէի մտածում, սակայն հանդիպում էի դժվարությունների, հանդիպում էի հիասթափությունների, և իմ նպատակը մեկն է, որպեսզի իմ սկսած ավարտին հասցնել, որովհետև դա իրոք իմ համար հետաքրքիր է, և ես հիմա ինձ բավարարված եմ զգում, և անգամ շատ հաճելի է մարդկանց հետ պատմել ինչ ճանապարհ ես անցել, որ իմ սեփական ձեռքբերումն է, ես ինքս իմ համար մարտահրավեր կերտեցի, և այդ մարտահրավերը ինքս հաղթեցի, ես ինքս իմ առջև բավարարված եմ, որ շատ հաճելի է։ Ցանկությունը իրագործելու համար պետք է նպատակասլաց լինել պարզապես։ Եթե Սարտակ, այստեղ հիմա էլ կան երիտասարդներ, ովքեր ցանկություն ունեն հասնելու, եթե ոչ Կիպրոս, ապա եվրոպական մեկ այլ երկիր, եւ այնտեղ ուսում ստանալ, ինչ խորհուրդ կտաք այդ երիտասարդներին, ում համար ռիսկը գործի կեսն է, բայց դեռևս առաջին քայլը չեն անում։ Իմ կարծիքով ավելի լավ է ռիսկի դիմել և հետո զղջալ, քան թե կյանքում ռիսկի չդիմել և ամբողջ կյանքը հիշել այդ պահը։ Այո։ Եվ զղջալ է լինում է մի դեպքում, իմ կարծիքով, եթե դու բավականաչափ ջանքեր չես գործադրում այդ սկսած ավարտին հասնելու դեպքում, որովհետև այն, իմ կարծիքով, այն ինչ նախորդ դու պլանավորում ես, դրան վերջնել ես կարողանում պլանավորել, և ընդամենը պետք է համբերություն կամ շատ ջանքեր։ Երազանքն իրականացվել է, բնականաբար պայքարի արդյունքում Կիպրոս հասնելն ու այնտեղ սովորել է ոչ միայն ներքին ուժ ու ջանք, այլ նաև նյութական միջոցներ է ենթադրում։ Աջակցություն ստացել եք։ Աջակցություն ես արդեն ստացել եմ, սկզբի պահերին, երբ պլանավորում էի այսքան անել, ես ցանկացած խոչընդոտ ես առիերեսվել եմ մենակով, և անգամ հիմա ես մտածում եմ, որ դա շատ իմ համար շատ օգտակար էր, որովհետև ցանկացած մարդ ունի ներքին ուժ, որը իմ մասին ինքը չգիտի, և ես այդ ճանապարհը անցնելով ես հասկացա, որ ինձ ունեմ ավելի շատ սովորելու ընդունակություն, ավելի շատ հարցեր լուծելու ընդունակություն, և շատ ուրախ եմ, որ այդ ճանապարհը մենակով եմ անցել, բայց արդեն ես զգում եմ, որ իմ պետությունը ուրախ է այսպիսի երևույթներով, որ մարդիկ երիտասարդները ձգտում են կրթության ոլորտում իրենց փորձել, և զգում եմ, որ նաև տեղ են տալիս երիտասարդներին, նման երիտասարդներին։ Երևի։ Այո։ Արդյոք իսկ առաջին իսկ հնարավորության դեպքում դուք ինչ կփոխեիք Արցախում։ Արցախում իմ կարծիքով պետք է ամեն մարդ փորձի ինքը իր մեջ փոխել, և փորձի լինել անկեղծ ինքը իր հանդեպ, որպեսզի
եթե մարդ ինքը իր հանդեպ անկեղծ է եւ ձգտում է անել ավելին, ապա շատ հեշտ կփոխվի ամեն ինչ եւ կգա իր տեղը եւ կցանկանայի որպեսզի մարդիկ լինեն ավելի բարետես, ավելի համբերատար, մեկը մեկի հանդեպ լինեն օգնող։ Այդ դեպքում այս երկիրը շատ շուտ կվերածվի ավելի հաճելի տեղ։ Սիրո պակաս կա փաստորեն։ Երևի հա։ Շատ լավ, հայտնի արտահայտությունը հիշեցի, աշխարհը փոխելուց առաջ փոխիր ինքդ քեզ։ Այո, դուք նշեցիք, որ Կիպրոսի ժողովուրդը շատ նման են Արցախի ժողովրդին։ Մենք ունենք ավանդական հյուրասիրության որոշակի մեր պատկերացումները։ Կիպրոսում մարդիկ հյուրասեր են, բարի են, ինչով են նման իրար երկու ժողովուրդները։ Կիպրոսի ժողովուրդը հյուրասեր են, Կիպրոսի ժողովուրդը սիրում են օգնել, ես ազգացի շատ բազմից անգամ եւ եղել են դեպքեր, որ զարմացած է, ոնց են օտար երկրացում այդպիսի օգնություն ուզում անել եւ դրա կարիքը երկա։ Եվ միգուցե նրանք հաշվի են առել հանգամանքը, որ քրիստոնյայի օգնում են քրիստոնյային, բայց ընդհանրապես ես նկատեցի, որ այնտեղի ժողովուրդը ձգտում է օգնող լինել եւ բարի լինել։ Խոսում եք կամքի ուժի մասին, ապրիլյան պատերազմի մասնակից եք։ Ապրիլյան պատերազմը, պատերազմի միջով անցնելը թեկուզ կարճաժամկետ պատերազմ էր, բայց այդ արհավիրքները նաև վերապրել եք։ Ինչ փոխվեց։ Ինչ փոխվեց ձեր կյանքում։ Ապրիլյան պատերազմը իմ համար դաս էր, իմ համար հպարտ եմ, որ մասնակցել եմ, որովհետև մենք այնպիսի աշխարհագրական դիրքում ենք, որ անպայման պիտի անցնենք այդ դպրոցը, որովհետև վաղվա օրը բոլորիս համար, քանի որ հարցական է, մենք պիտի անենք մաքսիմալը, որպեսզի արդյունքը լինի բավարար։ Ես այն սերնդից եմ, որ երկու անգամ տեսել է պատերազմ, որի մի անգամ մասնակցել է, և ես կուզենայի, որպեսզի մեր նախնիների սկսած գործը, որ ներկայումս մեծ հնարավորություն է մեր սերնդի համար, որովհետև իրենք սկսել են ավելի դժվար պայմաններում, շարունակենք այդ սկսած գործը զինվորական համազգեր չհակնելով, ինչը նշանակում է, դա մի երազանք է, ինչը նշանակում է ստեղծել մի այդպիսի երկիր, որը տանի այն վերջնակետին, որ կլուծի այս հարցը, ինչը իմ կարծիքով հնարավոր է։ Ես պատկերացնում եմ, որ եթե զարգանա, եթե աշխարհը գրավենք մեր Արցախ, շատ հարցեր կլուծվի աննկատելիորեն։ Կիպրոսը կղզի պետություն է, համարենք, որ Արցախն էլ է կղզի։ Ես կհամարեմ, որ Արցախը թերակղզի է, որովհետև Կիպրոսը շրջապատված է ջրով, իսկ Արցախը թշնամիներով եւ դա երևի թե նման է նույն ջրին, որովհետև դուրս գալու տեղ չկա։ Եվ Կիպրոսը ներկայումս տարածաշրջանի 40%-ը Թուրքիան գրավել է եւ դեղել գոյությունի այդ լարվածությունը, եւ մեր մոտ ես նկատեցի մի մեծ, դա շատ լավ է, որ այս տարածաշրջանում ապրում են նույն ժողովուրդը, նա միկրոն ունի նույն ավանդույթները, այնտեղ դու շփվում ես տարբեր մարդկանց հետ, տարբեր կրոնի ներկայացուցիչների հետ, որ մի քիչ այդքան դուրալի չէ։ Տուրիզմի զարգացման համար մենք ունենք, դուք նշեցիք, տարվա 4 եղանակները, որովհետև ոչ բոլոր պետություններում կա նման կլիմա, երբ մենք տեսնում ենք ձմռանը ձյուն, աշնանը հետաքրքիր գեղեցիկ բազմագույն տեսարաններ, ամառը շատ շոգ է լինում եւ ջրային հարուստ պաշարներ ունենք նաեւ, եթե օգտագործենք Սարսանգի ջրամբարը ոչ միայն հիդրոէներգետիկ, այլ նաեւ որպես հանրային լողապների, եւ գարունը շատ հետաքրքիր։ Այո, համեմատելով Կիպրոսի հետ, իրանց տուրիզմը շատ զարգացած է եւ այդ պետությունը մեծ ներդրումներ է անում այդ
տուրիզմի աճը ապահովելու համար եւ մոտորապես 900-ից 1000 բնակություն ունի, որը որ տուրիստական ժամանակաշրջանում մի քանի անգամ գերազանցում է եւ որը որ տևում է մոտորապես 4-5 ամիս։ Դա շատ մեծ եկամուտի աղբյուր է, դա հետաքրքիր է, մարդիկ կարողանում են իրենց երկրում մնալ եւ շփվել այլ ազգի մարդկանց հետ։ Բայց նրանք ընդամենը ունեն արև, նրանք չունեն ձմեր, նրանք չունեն զույն, նրանք ունեն սայը, որտեղ մեկ-մեկ զույն է լինում, գնում են տենում գալիս, բայց մենք կարող ենք մեր 4 սեղանակը ճիշտ օգտագործել եւ տարբեր տեսակի ժամանցի եւ հետաքրքիր միջավայր ստեղծել, այդպես գրավել առաջին հերթին ես համոզված եմ, որ աշխարի բոլոր հայերը ավելի մեծ սեր ունեն Արցախ աշխարի հանդեպ։ Եվ իմ կարծիքով այլ ազգիներին կարելի է գրավել, այդ դեպքում դա կլինի լավ հաջողություն։ Փաստորեն սովորածը հիմնականում օգտագործելու ենք, ինչպես հասկացանք, տուրիզմի զարգացմանը։ Շնորհակալություն Արտակ, եւս մեկ անգամ հետաքրքիր բավականին զրույց ստացվեց, կարծում եմ նաեւ հետաքրքիր էր հեռուստադիտողների համար, եւ մենք հիշեցնենք, որ մեր հյուրն այսօր Արտակ Հակոբյանն էր։ Խաղ երեկո ենք մաղթում բոլորիդ, կհանդիպենք կրկին ողջունի տաղավարում։